սպաների մեջ մտնեմ, բայց ցավալի է, որ մենք զինվորը սպանելա սպային։ Դա ինչա նշանակում, կարևոր բանակի սկզբունքը խախտվել։ Եղբայրության եւ հրամանատարության։ Այսինքն, այն բարքերը, որ մենք թվում էր, թե մենք հաղթարել ենք, այսինքն այդ քնելու խնդիրը, չքնելու խնդիրը, ես չեմ ուզում մտնեմ, բայց այդ երևույթները մտել են այստեղ։ Նաև երբ որ ասում ենք, որ բանակից հեռու պետք է մնան այդ ինտերնետ խաղային, այս հեռախոսային բաները, որոնք ընտանիքներ են կործանում, եւ մեր խաղադրույքներ իրացնող մեր բուկմեկերական ընկերություններին ուղղակի խնդրում եմ, դադարեցրեք ձեր գործունեությունը, որտեղ այդ շահույթը արժենում է մարդկային կյանքեր, ընտանիքների կորուստներ, սպայակազմի կորուստներ, ասես որ մեր բանակը ոչ միայն որակյալ սպայի կարիք ազգում, ինքը նաև ծառայակցի կարիք ազգում։ Անկոչայան, դուք լծակներ ունեք, խնդրելով չէ, որ չէ՞ պետք է։ Մենք անում ենք այդ լծակները։ Ինչի՞ դու ցավոտ տարար, որ քո առաջարկը պաշտպանության նախարարի հրաժարական ես մերժեցի։ Ցավոտ է ստանում։ Ես նկատի ունեմ, դուք ինչո՞վ եք դուք հայտարարում։ Վերադարձեք, էլի խնդրում եմ։ Ձեր հարցին չեմ վերադառնում։ Առանց սահմանազատման տարբերակի Հայաստանը պատրաստ կլինի ինչ-որ ստորագրել։ Ասենք սահմանազատման խնդիրը շատ կարևոր է այս միջալուս, ես ասեմ, եթե մենք հասնենք նրան, որ հակառակ կողմը ընդունի, որ սահմանազատման պրոցեսը անկուսապելիորեն պետք է իրացվի, որպեսզի մեր փոխվարչապետը կարողանա այդ կետը ֆիքսի, այդտեղից մենք կհստակեցնենք այդ կետից սկսած հաջորդ կետերը ոնց պետքա մենք ամրացնենք եւ դիրություն անենք։ Ինչու է հես թողուս բազախ այդ հատվածը ընդրվել Ադրբեջան այդ մասին էր խոսել, որ այդտեղից պետք է սկսեն։ Ինչ է կենտրոնացել դրա վրա։ Այդ կետից սկսեն, մենք էլ այդ կետերից կպաշտպանվենք, ինչա ձեր ասած։ Կարո Քոչյան, իսկ Ալիևայի հռետորաբանության փոփոխությունը նախընտրական դրամատուրգների հետ կապ ունի Ադրբեջանում։ Դուք կարծացել եք։ Այսպես ասած 24 թվականի իմ հորոսկոպը ժողովրդ հերթը գրել էր, որ ես, քանի որ եւ ամսով եւ տարով ցլի տարի եմ ծնվել, կարմիր գույնից ցենց ինչ որ բան եմ լինում, բայց այս անգամ ես իրան չեմ ուրախացնի, նորմալ կարող եք մտածնել։ Նույնիսկ 5-րդ ալիքի կարմիր գույնն է, տվեք ձեր հարցը։ Ասեք։ Դե ես կենտրոնացած եի 5-ի վրա։ Բայց նախընտրական դրամատուրգների հետ կապ ունի Ադրբեջանում Ալիևի այս հռետորաբանության փոփոխությունը։ Շատ հնարավոր է։ Շատ ճիշտ մեխինակ։ Իհարկե։ Այսինքն լուրջ էսպես նպատակադրումներ չկա։ Լուրջը մենք պետք է լինենք, նրա ամեն ասացին մենք պետք է լուրջ վերաբերվենք։ Հիմա ասում եք, ամ պետք է։ Եթե ասում է, ուրեմն պետք է լուրջ վերաբերվենք։ Իսկ ի՞նչ է նշանակում, եթե նույնիսկ ասում է իր ներքին լասարանի համար, էլի պետք է լուրջ վերաբերվենք, որովհետև մեր խնդիրը, մեր երկրի ամրությունները ամրապնդելը ու ուժեղացնելը պետք է լինի։ Ասում է առանց մաքսային վերահսկողության, առանց որևէ խոչընդոտի մենք Ադրբեջանից պետք է Ադրբեջան գնանք Հայաստանի տարածքով, վերջ, զանգի մեղրիով ընդ որում։ Ու երբ ոչ ասում են ոչ։ Բայց հիշում եք Լաչինի միջանցքում, երբ որ անցակետ դրեց, ինքը մաքսակետ, բայց դե գիտեք ինչ լավ, ո՞տ ենքան հարաբերական հարցը։ Հլա հարցը, երբ որ մեր համար ինքը ո՞տը պատկերացնում է, բա որ սկսվի, բա որ ո՞տ լինի իրենց համար։ Դրա համար խաղությամբ ապրել ամենաճիշտն է, որտեղ այսօր աշխարհը ինչքան էլ կռվում է, վերջում կռվում է խաղության համար։ Ուկրաինա, Իսրայել, վերջում պետք է կռվի, մի օր ավարտվի, եւ որպեսզի այդ կռիվը երբեք չսկսվի, եկեք մեր պետության հիմքերը ամրացնենք եւ ոչ թե ամեն մի առիթից սկսենք պաշտոնակությունների ուղությամբ կենտրոնանալ, այլ այդ ամրությունները ամրացնելու ուղղությամբ։ Այդ եթե թերանանք, բոլորիս պետք է մեր ժողովուրդը ընտրությունների միջոցով փոխի։ Կներեք, բայց բան Քոչարյան, երբ որ դպրոցներում մի երկու կախիչ հարց ու շիտակ էր փակցված, Նիկոլ Փաշինյանը մի քանի հոգու աշխատանքից ազատեց, բայց բանակում տեղեն ունենում մահվան դեպքեր խաղաղ հանգամանքներում եւ քաղաքական ղեկավարությունը բանակի պատասխանատվության չի։ Դուք երկու սխալ թույլ տվեցիք, խաղաղ պայմաններ և բանակում տեղ ունեցող դեպքեր, եւ դպրոցի հետ համատեցիք։ Դպրոցի եւ բանակի ծառայություն դեռ տարբեր բաներ են։ Մի խառնակ դա։ Ինչ հավերաբերում որ Փաշինյանը շատ բուրըն արձագանքեց այդ թերություններին, որտեվ դուք շատ լավ տեսնում եք, որ կառավարությունը թե իր ծրագրով, թե մոտեցումներով ինչքան կարևորություն է տալի քրթությանը եւ այն ներդրումներին, որ անում է այդ բնակավարում, դլինի մանկապարտեզ թե դպրոց։ Ես շատ լավ հասկանում եմ Փաշինյանի այդ էմոցիաները, որովհետև ինքը պատկերացնում էր, որ այդքան միջոցներ որ դրվում է, ինքը երբ որ պետք է գնա այնտեղ տեսնի, պետք է տեսնի անթերի բան։ Ես հիմա էլի ասեմ, կասեք, էլի պաշտպանության գերապաշտպանական գերատեսչությանը այսպես առանձնակի եմ նայում։ Երբ որ սեպտեմբերի 23-ին ամտակցության խորհրդի
մշտական անդամների հետ մենք եղանք մեր առաջին, հա, բացվող ամրաշինական կառույցներում, այնտեղ ոնց որ թե ոչ մեկը թերություն չտեսավ։ Այնտեղ կար միայն հպարտություն եւ ամրության զգացում։ Դուք էլ մի օր կգնաք կտեսնեք, բայց դրանք մի հատը չեն։ Դրանք տասնյակներ են։ Ինչի՞ ընդդիմությունն է եղել։ Ես զարմանում եմ, որ ընդդիմության խմբակցության ղեկավարը, որ եղել է, ինչի՞ երկու բառ չի ասում իր տեսածի մասին։ Այո։ Դերքերակի հանրությունը երբ որ տեսնում է որ ոչ մարտական պայմաններում Այո, ձեր աչքերով էլ է տեսնում։ Այո, որ ոչ մարտական պայմաններում մարդիկ են պարսուստում կամ զոհվում։ Շատ վատ է։ Բայց ուզում է տեսնի ով է պատասխանատու դրա համար, ուզում է տեսնի որևէ պատասխանը։ Հիմա ես չեմ պատասխանի, որ գիտեք ինչ, գնանք մեր հասարակության արատների մեջ փնտրենք, իհարկե բանակում պատասխանատվությունը կրում է հրամատարությունը։ Բան չասեցի։ Բայց այն երկու դեպքերը, որոնք մեկ օրվա ընթացքում տեղի ունեցան, երկու տարբեր դեպքեր են, բայց զոհը սպայակազմն է։ Հիմա սպան նախատեսված է կանխելու նման դրսևորումները, զինվորը չի կարա սպայի նկատմամբ ուժ կիրառելու ցանկություն ունենա։ Չի կարա այդպես բան լինի։ Եթե եղել է, ուրեմն պետք է այստեղ խորը լուրջ ուսումնասիրություն արվի, բայց այդ ուսումնասիրությունը մեզ տարել են դեպի կրթահամալիր։ Տարել են մեր ուսումնական բրիգադներ։ Դուք որ ալիքի ցուկ։ Դե խնդրում եմ էլի, երբ որ չեմ ավարտեն չեք հարցուկ տալիս։ Չէ, ուզում ասեմ կրթավալի, մեր ուսումնական բրիգադը, մեր սերժանտական դպրոցը, վաղ երբ որ մեր սերժանտները այդ որակներով կհամալրեն զինված ուժերը, համոզված եմ, որ էապես կփոխվի նաև նման հարաբերությունը։ Այսինքն կարող ենք եզրակ ասեմ, որ նախորդ տարիներին այն կրթությունը չեն ստացել եւ այն որակյալ սպաներ։ Ոչ թե կարող ենք ասել նույնիսկ, որ կրթություն չեն ստացել, որտեւ եղել են տարիներ, որ Վազգեն Սարգսյան դիմելու ցանկություն ունեցել են մատերի վրա հաշված դիմորդներ։ Պարոն Քոչարյան, ներողություն, հիմա որ Մոնտե Մելքոնյանում Սուրեն Պապիկյանի ընկերը նշանակվեց տնորենի պաշտոնակատար, հիմա այնտեղից հիանալի կադրեր են դուրս գալու։ Մյուս անգամ ես խոստանում եմ քեզ, իմ հետ տանեմ Մոնտե Մելքոնյան, որտեղ 259 մենք սովորողներ ունենք, բուն հարցին, եւ քեզ կթողեմ մեկ շաբաթ այդ ուսանողների հետ այդ վարժանքներին մասնակցելու։ Շնորհակալություն։ Դա կոռուպցիա չէ։ Վարչապետը պետք է խիստ արձագանքի լինի, եթե ասեք, վարչապետը պետք է համարձակ խիստ պատասխան տա, բայց ինչի՞ այսօր կառավարությանն ի՞նչ տարի։ Եթե նույնիսկ ոչ մեկը խիստ պատասխան չտա, անպայման խիստ պատասխան տվողներ կլինեն։ Մի մտահոգեք, դուք կտաք, եթե մարդ Գուրգեն Մելքոնյանին խնդրենք պատասխանը կտա, ինչ որ Արևի մակարդակին համարժեք մակարդակ պիտի պատասխանի։ Ես կարծում եմ, եթե դա կարիք լինի, մտածեք, անպայման պատասխաններ կլինեն, բայց այստեղ ես ավելի խորքային բաների մասին խոսի այդ պատասխանի փոխարեն, եւ ես տողատակերը շատ ավելի բացված կուներ, քան ասես դուք պատկերացնում եք։ Շնորհակալություն։